Արատկարկուտ այս տարի լոռիում ևս լուրջ վնասներ հասցրեց, առավել շատ տուժեցին Ագարակ, Լեջան և Ամրագից համայնքները։ Նշված համայնքներում ստեղծվել էին հանձնաժողովներ, որոնք վերջերս Լոռու մարզպետարանն էին ներկայացրել վնասների ընդհանուր չափը և դիմել օգնության համար։ Լոռու մարզպետը խնդրանքով դիմել էր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին, որպեսզի օգնություն ցուցաբերվի այդ համայնքներին։ Կարեն Կարապետյանի ուտաշիր բարեգործական հիմնադրամի արձագանքը չուշացավ, ուսումնասիրելով հանձնաժողովների տրամադրած եզրակացությունները, Կարապետյան եղբայրները որոշել են 100%-ով բավարարել համայնքների ներկայացրած կարիքները։ Կարտոֆիլի ցանկատարածությունների հետ կապված, որոնք վերականգնելի են, ապահովում ենք համապատասխան քանակի պարարտանյութով, որը բավականին մեծ թիվ է կազմում։ Ծորենի ցանկատարածությունների հետ կապված առաջարկ է եղել վճարել տվյալ տուժած բնակիչների համար հողի հարկը, որը նույնպես բավարարվել է ամբողջությամբ և ներկայացված ցուցակին համապատասխան վճարվելու է ամբողջությամբ այդ հողի հարկը։ Օգնության բարի լուրը հայտնելու համար այսօր Լեջան, Ագարակ և Ամրագից համայնքները ցելեցին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակ ղեկավար Արտակ Ճաղարյանը և Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, ովքեր հանդիպեցին գյուղացիների հետ եւս մեկ անգամ համոզվեցին, որ հանձնաժողովների ներկայացրած խնդրանքների հետ համակարծիք են համայնքի բնակիչները։ Ազոտական պարտանուտի քանակը կբերվի համայնք, որը որ կնպաստի կարտոֆիլի վերականգնմանը։ Ժողովուրդը տեսավ, որ ինքը մենակ չի գյուղացին, ճիշտ է, վնասվում է բերքից ընկելը, բայց այն մարդկային տեսանկյունից բարոյապես մեծ աջակցություններ, ֆինանսապես համայնքներ մեծ աջակցություն է թարգերի հետ կապված։ Հույսով դիմեցինք և ստացանք մեր հույսի պատասխանը։ Իսկ որ նեղը մարդու կողքը մարդ ալնեմ, դա արդեն մեծ բան է։ Պարարտանյութի համար տաշիր հիմնադրամն արդեն վճարել է, պատասխանատուները կհոգան, որպեսի պարարտանյութը հնարավորինս կարճ ժամանակահատվածում հասնի գյուղացուն։ Մեկ տարվա հողի հարկի վճարումը ևս գյուղացուն հնարավորություն կտա կրճատել ծախսերը, մնում է այս ու հետ եղանակը բարենպաստ լինի և ժամանակին իրականացվի հողի մշակման գործընթացը, որը անելու հնարավորություն տվեց տաշիր հիմնադրամը, գյուղացիներն էլ պատրաստակամ են։ Սարգիս Գոքորյան, Ֆորտունա, Լոռու մարզային հեռուստաընկերություն։